Երևանի Ֆրանսիայի հրապարակը փակել 40 օրից ավելի։ Խորհրդարանական անդիմությունը ազգային ժողովի փոխարեն գտնվում է փողոցում։ Դիմադրություն շարժման հիմնական պահանջը մնում է նույնը։ Նիկոլ Փաշինյանի հրաժարական անհրաժեշտություն է, որ Հայաստանը չգնա նոր ծանր զիջումների միակողմանի, որ Հայաստանի ողնաշարը հնարավոր լինի ուղղել։ Դատարկ քաղաքական օրակարգ օրակարգ թելադրող, նու փոցող թելադրող մարդիկ չեն կարող ուղղակի պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ի տարբերություն իշխանական ուժի, ընդդիմությունը կարծում է, որ կան արդեն առաջին հաջողությունները։ Արցախի հարցով նշաձողը իջեցնելու վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հայտնի հայտարարությանը հաջորդած բողոքի ալիքը արդյունք տվել է։ Իշխանությունները ոտքերը կաղկցեցին և չստորագրեցին այն խայտառակ փաստաթղթերը, որոնք պատասխանում էին ստորագրել։ Իրենք ապրում են իրենց կյանքով, իրենց զուգահեռ իրականության մեջ Ֆրանսիայի հրապարակում, որը որևէ կերպ ազդեցություն չի կարող ունենալ և Հայաստանի ներքին կյանքի վրա և Հայաստանի արտաքին քաղաքականության վրա։ Հունիսի 3-ին իշխող խմբակցությունը տապալեց ընդդիմադիր Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների հրավիրած արտահերտ նիստը, որի օրակարգում հայ-ադրբեջանական և հայ-թուրքական հարաբերությունների կապակցությամբ ազգային ժողովի հայտարարություն ընդունելու հարցն էր։ Կարող ենք արձանագրել, որ նիստը չկայացավ։ Այո, իրանք վախեցան, բայց այդ հայտարարեն, որ Արցախը երբեք չի լինի Ադրբեջանի կազմում։ Կամիլ Ալիևն ինչ-որ խոստում է տվել, չգիտեմ։ Նույն օրը երեկոյան ընդդիմության ակցիան առանց միջադեպերի չանցավ։ Ցուցարարները քայլերտ իրականացրին դեպի կառավարական առանձնատներ, որտեղ բախումներ տեղի ունեցան ոստիկանների և քաղաքացիների միջև։ Ոստիկանությունը կիրառեց լուսաձայնային հատուկ միջոցներ։ Միջադեպի արդյունքում 6 տասնյակ անձնվնասվածքներ ստացան, որոնցից 39-ը ոստիկանության ծառայողներ։ Այնտեղ մուրճով ինչ-որ մեկը փորձում է հարվածել ոստիկանի։ Իրենք ինչպես են պատկերացնում, երբ քաղաքացին հարձակվում է հասարակական կարգը պաշտպանող ոստիկանի վրա, ինչ պիտի լինի։ Ինչի պետք է ընդդիմությունը սադրեր դա, ինչ ուներ դրանից։ Ոստիկանությունը որոշեց փակի, ինչի որոշեց փակի, իրանց պետք ասել, հավանաբար իրանց պատճառեր պետք այդ բռնություն կիրառելու, մարդկանց բերման ենթարկելու, ժողովրդի աչքը վախացնելու համար։ Փողոցում գնում են, ես պահանջում եմ, եթե միայն վերջին խոժանի նման, հետո էլ գալիս են, ասում են, մեկ արտահերտ նիստ են հրավիրում։ Դե հրավիրեք։ Ես չեմ գալիս արտահերտ նիստին, քաղաքական դատապատճառներից ելնելով։ Դիմադրություն շարժման ներկայացուցիչները բողոքի ակցիա իրականացրին նաև Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի այցի ժամանակ, հայտարարելով, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող բանակցել Հայաստանի անունից։ Ինչքան կշարունակվեն բողոքի ակցիաները և արդյոք իշխանությունն ու ընդդիմությունը կնստեն բանակցությունների սեղանի շուրջ։ Եթե իշխանությունները հասկանան, որ իրենց քաղաքականությունը կործանարար է, հասկանան, որ մեր անվտանգության երաշխավորը մեր բանակն է, այդ դեպքում կարելի է խոսել ազգային համաձայնության կառավարության մասին, բայց Փաշինյանը և որոշ առանցքային ԿՊԱ-ներ պետք է այդ կառավարության մեջ չլինեն։ Ուզում են գան, ուզում են չգան, իրենք ունեն մանդատներ, որոնք պիտի օգտագործեն Իշխան Հայաստանի Հանրապետության։ Ըստ դիմադրություն շարժման ներկայացուցիչների, մայիսի 1-ից ոստիկանության կողմից բերման են ենթարկվել շարժման ավելի քան 2500 մասնակիցներ, որոնցից 24-ը կալանավորվել են։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։